Շիրինի ու Ֆահրադի հեքիաթ։ Երկու նեջիրվան կեղնին, մեկ աջմու խոսրով թակավոր, մեկ Ֆահրադ փայլվան։ Ադոք կերտան նեջիր, ջերան, լոր, կակավ կզարգին, կպերին, կեպին, կուդին։ Են մեգոր կերտան նեջիր, խոսրով թակավոր կսի։ Ֆահրադ, երազիմ տեսի, ընգերենք խուրուտ ջերանի մեդև, գլարենք սարնուվի, կաշի իմ նետվանեղ զարգեցի։ Տեսա, ջերան կթաբլդի մջ արնին, հմալ կբորա ճվացի, թրա իմ կնուցելա։ Երաստի պարին խոսրով, թե գուզիս, ես լետեսերիմ, ջերան կպախներ, ես լե ուր հետևից։ Կնաց, կնաց, թե մարավ սարիմը, նագեհան, աչկի ստարձավ միկ խորոդ աղջիկ, թե արևսիս արև նինչ, թե լուսնագսիս լուսնագ նինչ, կոնով ասեց։ Նեջիրվան, դու պարով եկար, գնակուտուն, կումամուն ասե, աղջիկ իմ տեսի, էդ աղջիկ նուզե ընձի։ Թակավոր նզնիատ կավրե, գնգնամըտ կի մեջ, Ֆահրադ կդարնա ըդոր, հորին ըսնիատ տի ավրիր, կուտուն շեն, էրազ էելի, մարդ հազար էրազ կտեսնա, մզիկը մները սենք էրազ ի պարին, թակավոր նանջախ կհերես ծիծղի, կխթե ուրցին կերտան, շատ կերտան, քիչ կերտան, կմտնան հայոց հող, թակավոր կսե, մենք ուրիշ հողինք մտի, իրավունք է մտնանք։ Ֆահրադ վր ըդոր կծիծղա, կսե, թակավոր, կզի ինչ իրավունք, ուր ուզիս կերտաս, կունետ նուր ուզիս կթալիս, մմորնա, որ նջրվաններուն մեկ պան է ուրանց հող, թե ուրիշի, ըզ նեջիր տեսավ, կզարգե, ըզ ծիանք կկշին կերտան, շատ կերտան, քիչ կերտան, կմտնան պստիկ քաղաքմը, փողոցով մգնցնան, գտեսնան հանդե մտպած դարգահին աղջիկ մկաները, աղջիկ, ինչ աղջիկ, թե արևսիս, արև նինչ, թե լուսնագ նսիս, լուսնագ նինչ, դեր համալ խորոդ մը չեղեր է ու չեղնի, երկու նեջրվան վրծիաններուն կմխվին, կգործուն ուրանց, եբ ուշկի գիկան, թակավոր նուր էշխից ասցին կխաղցու, կհարցու աղջկան։ Աշխրի խորոդիկ, կու անուն նինչ է, Շիրին, Շիրին, թակավոր մերնի կուհոդաց։ Հելար իմ նեջիր, կզի որտեսա մորցազ նեջիր նու աշխար, ջաննաթի պերի, ասե, չստար նա թագուհի։ Շիրին կծիծղա կսե, օղարդ է, սիրու մեջ մարդ աս խելք կգործու, համա ինչ խդեր գործու, քիչ մը կպահե։ Ընձի դեր չսճանչցի, հորին կթեթևնաս, հորին շուտ կպանաս քու սիրտ, գերևա կնիկ չստեսի, սիրտ նոր չսիրե, թակավար նուր մոդ յախիլ է, յալ է դիլ։ Շիրինի խոսված կտուր կիկա Ֆահրադին, կտիտակ կծիծղա ու մջ մտքին կսե, խոսրով երազնի պարին, թակավոր կտեսնա ուր աղջին, այիլ ու մայիլ Ֆահրադին գիշկե, կկատղի կկշե ուրցին կերթա, Ֆահրադ կդարնա աղջգան։ Շիրին, Ֆահրադ,
խոսք գիտան, խոսք կարնին, Ֆահրադ նաշխրքով մեկ, կեղնի գերթատուն։ Կհասնի ազմամ կկրգե, մարե աղջիկ միմ տեսի, թե արևսիս արևնինչ, թե լուսնագսիս լուսնագնինչ, խոսք տվինք, խոսք արանք, մարե, ադոք թխմնան ուրանց տուն, մենք երթանք մտ խոսրով, խոսրով նեկը մտնա ուր քոշկ ու սարեն, ուր նիատ նմալ է կախի, հմալ կմտնի, ինչ ամպն է մջ խեղթ աշնա։ Նազիր կհարցու, կու ծնած օրեն չուրի հսոր, կզի հմալ չմ տեսի, հորին է կունի ատնավեր։ Է, կսե, հետ Ֆահրադ կացերինք նեջիր, աստյանք կշինք հասանք հայոց հող, մտանք պստիկ կաղաքմը, տեսանք մտբած դարգհին մեկ հուրի պերի եկ անուկ, թե արևսիս արևնինչ, թե լուսնագնսիս լուսնագնինչ, իմ պաբե ջմշուտ լ է ուր բիլոր պաժագով դր հմալ պերի չտեսի, ես ասի կեղնիս թագուհի, են ասեց, ընձի դր չսճանչծի, հորին կթետևնաս, հորին շուտ կպանաս կու սիրտ, կերևա կնիկ չստեսի, սիրտ նոր չսիրե, թակավար նուր մոտ եխիլ է, յալ է դիլ։ Վզրմիրս ճագատ կշպե, զունքեր գիչուցած, թակավոր կսե, աղջիկ սիրերը ըս Ֆահրադ, կուհուս մի կդրի։ Մեծորեկը սերին, հուր ուշկա, սեր հոնի կվազե, դու կլուխ, Ֆահրադ կուհոդներ, հուր ասիս գերթան։ Ողարտ է, հմա իմ մտքին հարցու մտքին, հել նամ հետ կրվիմ չեղնի, կեղնիմ խայդարակ, քանի քանի հաղի մեջք զարգերը կեդին, զարգիմը սպանիմ չեղնի, կսին ալչախ, կու մամուծ ձեր որ չորձան, Ֆահրադի մամն է կզի կատ տվի մեծ ծուցի, խորուրդ դուր վզրմիր խորուրդ։ Վզրմիր հետ սատանութենին իմալ ջուղթ կթոն մջ կզին տրուկ, հորին հետ պայլվանին մտնաս կրիվ, կուծ ձիկատ նարմիս, ասպանիս, մեկ կնիկ ներգումարդ եպ է ունեցի, եկ կզի, եկ ընար։ Արի մեկ պայմանդիր, կան չէ աս Ֆահրադ ասե, կաթնկեր աղբերինք էղի, աղջկամ յապով չը մուզի հարմի իմ կատ, հորին կեշ ութունենինք, կզի կարսուն օր մուդատ, ար ասկլունգ ու թիակ, գնա բիսութուն սար ծագե, կարսուն օրվա մեջ ծագեցիր ընցար, շիրին թխ կզի էղնի, չը ծագեցիր ընցար, թխ էղնի ընձի։ Դու գերթաս զորով կպաղցուս զաղջիկ, որ լսե կնիկ տե դարձի, կսկծու կսպանե ուրին, խիլ գելնա աչկը գիստգի, խոսրով թակավոր կուրախնա, կկանչ ես Ֆահրադ, Ֆահրադ կսե, կաթնկեր աղբեր, ես խդեր ժամանակ ընգերինք էղի, չը սերինք կու աչկին ունգ կա, հորին մեկ աղջկա յապով կրվինք, կզի կարսուն օր մուդատ, կարնիսս կլունգութիա կերթաս ի բիսութուն սար, մչ կարսուն օրվան կծագիս, գնցնաս սարի մեգել դեն, ծագեցիր ընցար, շիրին կումն է, չը ծագեցիր ընցար, իմն է։ Ֆահրադ կսե, խոսրով, ադի կու խելքի բան չէ, գինամ կզիվան է տաստվի, շիրինի սիրուն, գերթամ։ Գերթակ արնե ասկլունգութիակ կհասնի սարին, գիշեր ու ծերեք կենե մեկ, կպորե ու կպորե, էն է հատ ինձ նա ինդեն, մարդ մեկի կամ մտ Ֆահրադ։ Կուտուն ավիրի,
իմալոր ավրերի։ Դու հոդա աս սարկը փորիս, խոսրով թակավոր, աս շիրին պախցուցի, բերեր է կև կկաշե։ Ֆահրադի աչկեր կմտնին, չոքեր կթողան, քիչ մնա սիրտ ճնջը խուբ ես թռնատուս։ Վայ, նամարդ, կսե խապեց զիս։ Աս թիակ կթալե վեր, աս վիս գերգնցու, թիակ իչնա վրվզին։ Կլուխ կթալե մեկ դեն, ջանդակ կթալե մեկ դեն։ Խաբար կերթա հասնի Շիրինին։ Շիրին որ կլսե, կկաշես խանջար կմտու ուր սիրտ։ Բարեկեն գելնա դուս, խոսրով թակավոր աս խելք կթրու։ Գնգնա սար ու ծոար ծեն գիդա, Շիրին, ծեն չկա, Ֆահրադ, ծեն չկա։ Հմալ մերան Շիրինն ու Ֆահրադ, արդար մերնողներուն ասեք օղորմի, ամեն։